Ինքս ազգությամբ հայ եմ, բայց եկել եմ ասելու, որ այսօր ես ռուսան եմ։ Ես եկել եմ ասելու, որ չի կարելի աշխարհում, որ լինի երկդվայնոյ ստանդարտներ։ Երբ որ ռակետներով ուրանոթով խփում էին Արցախի խաղաղ ժողովրդին, աշխարհը լրտվեց։ Աշխարհը ոչինչ չէր անում, այսօր սաղ աշխարհը դուրս է եկել Ռուսաստանից։ Անում ինչ, որ որքան անգամ Ռուսաստանը զգուշացրեց, մի արեք, մի խատարեք իմ անվտանգությունը։ Ես եկել եմ ասելու, որ չի կարելի փորձել որևէ ազգ մի ուրիշ ազգի վրա իրան ավելի բարձր դասել։ Ես եկել եմ ասել, որ մենք ձեզանից չենք, որ միևնույն է, մենք հարթել ենք, ինչպես Հայաստանը իր ողջ պատմության, հինգազարամյա պատմության մեջ չի գործել, այնպես էլ չի կարա գործել Ռուսաստանը։ Ես եկել եմ ասելու, որ ես շատ եմ ցավում, որ դուք տականքներ, սիոնիստներ, գլոբալիստներ, համաշխարհային պոռնիկներ, երկու եղբայրական ժողովրդներին դարձրեցիք թշնամուներ։ Ես եկել եմ խնդրելու, իսկապես, ձերդ գերազանցություն Ռուսաստանի նախագահի, որ փորձի գոնե մի անգամ նորից գնալ կոնֆերանսի և ստիպել ականքներին դիվանագիտական առումով կատարել իր խոհանոցը, որովհետև կարողա ոչ կվազրատը չլինի երկու եղբայրական ժողովուրդ։ Ես եկել եմ ասելու, դուք ուրախանում էիք, որ կործանվում էին մեր երեխաները, մանում զովում էին մեր երեխաները, բայց ես եկել եմ ցավալու, ամեն ինչ եղած, զոհված, ուկրաինացուն, ցավալություն, մի սրտ է իսկապես, որտեղ ես հայ քրիստոնյա եմ։ Ես եկել եմ ասելու, որ դուք, որ վերց ձեզ նվիրեց ալկագոլիկը պախմելիայից հետո, գրիմ է 54 տվական։ Դուք մորացակ ձեր եղբայր, նույն ազգին մորացակ, դավաճանեցիք դուրս եկակ սովետական ուրության կազմիչին, բացի այդ, մորացակ, որ հետայի գրիմ։ Ես եկել եմ ասելու, որ դու գոռում էի Ղարաբաղ ցե Ադրբեջան, հիմա ես կարամ ասեմ, Կրիմ ցե Ռուսիա։ Ես եկել եմ ասելու, որ ճիշտ են ասում, որ ձեր պատմությունը դա ռուսն է։ Ես եկել եմ ասելու, ափսոսում եմ, շատ եմ ափսոսում, որ չվնասվի Կիևսկայ Ռուս, Կիև քաղաքը։ Ես եկել եմ ասելու, որ դուք ուրանում եք, ուղուրացել եք, որ դառել եք քրիստոնյա հայ ազգի շնորհիվ։ Ես եկել եմ ասելու, որ ես քո հետ եմ Ռուսաստան, դու իմ եղբայրն ես։ Հոգու զգացմունքը սեր ավելի բարձր է, քան ամեն մի տեսակ մատերիալ հարստություն, կամ մի հարստություն, որ դու քո հետ տանում ես հավիտենականություն, դա հոգու հարստությունն է, դա սերն է, որ դու դավաճան չես։ Ես եկել եմ ասելու, որ հայը դավաճան չէ։ Ես եկել եմ ասելու, էլ օրնիկներ ես երկրի, որոնք սնվում են իմ ազգի թշնամիների կոմից, որ պատրաստում են ասել խրամատներ, գնացեք խրամատներ, հենա Ուկրաինա սամալյոտն հատ խմբեք, չէր ես Թուրքիա կարակ, գնաք Ուկրաինայում խրամատներ կանգնեք։ Էդ ուր էիք այդ տականքներ Ղարաբաղյան երրորդ պատերազմի ժամանակ, ոչ մեկի չեմ տեսել, մի հատ է
է ձեր միջից։ Ես եկել եմ ասելու, որ մենք Ռուսաստանի հետ ու հավիտյան իր հետ։ Սլավա Ռոսիի, Պոբեդա Ռոսիի и поражение сионистов и глобалистов. Россия вперед! Мы с тобой не победим!